Ողջույն Արցախ, ես ձեզ միացա խոստացված ժամին, հարց մասնագետին բաժինն ամեր եթերում։ 1992 թվականի ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան մարտի 22-ը հրճակեց ջրի համաշխարհային օր։ Այս օրը նվիրված է ջրային ռեսուրսների օգտագործմանը, պահպանմանը եւ օրը առիթը անդրադառնալ նաեւ մեր մայրաքաղաքի ջրային ռեսուրսներին։ Այս պահին տաղավարում է Ստեփանակերտի ջրմուխ գոյուղի ընկերության տնօրեն Մարտիկ Հայրապետյանը, բարև ձեզ, պարոն Հայրապետյան։ Բարև ձեզ։ Այսօր ավելի շատ իմ հարցադրումները լինելու է մայրաքաղաքի ջրամատակարարմանը վերաբերող, բայց մինչ այդ կուզենայի նախ գնահատեք այն քայլերը, որ այս տարիներին են արվել մայրաքաղաքի շուրջօրյա ջրամատակարարում ապահովելու համար։ Մեծ հաճույքով թույլ տվեք նախ շնորհակալություն հայտնել եւ ողջունել մեր բոլոր հերոսադիտողներին այսօրվա այս գեղեցիկ տոնի ջրի միջազգային օրվակապակցությամբ, որը որպես նախախնամանք նաեւ զուգադիպել է Գարնան Զարթունքի եւ գեղեցիկ սեռի մեծարելու մեկ ամսյակի հետ։ Ինչպես նշեցիք, ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան այդ օրը հրճակել է մարտի 22-ը որպես ջրային պաշարների, ջրային ռեսուրսների օր, հիմնականում ելնելով նրանից, որ ջրային ռեսուրսները հիմնականում խոսքը վերաբերում է խմելու ջրին, տարիստարի ավելի մեծ պրոբլեմային են դառնում։ Եկեք խոսենք կոնկրետ Ստեփանակերտ քաղաքի ջրային ռեսուրսների ունեցած հնարավորությունների եւ հիմնախնդիրների մասին։ Շատ բարի։ Ուրեմն մեր ժամանակակից սերունդը չի հիշի, բայց ավելի վաղ սերունդի ներկայացուցիչները մեր քաղաքի հիշում են, որ միջև շուրջօրյա ջրամատակարարման ծրագիրն իրականացնելը մեր քաղաքում ջուրը եղել է գրաֆիկով, որի որակը հիմնականում որոշում էր բնակլիմայական պայմանները, անձրևոտ ձնհանների եւ բոլոր կլիմայական բոլոր փոփոխությունները անմիջապես յուրաքանչյուր տանտոն տեսու իրաստանը զգում էր։ Իհարկե շատ մեծ աշխատանք է կատարել այս վերջին տարիներին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունների ակտիվ ջանքերով, Հայաստանի համահայկական հիմնադրամի ներդրումներով իրականացվել է շուրջօրյա ջրամատակարարման ծրագիրը։ Եվ այս պահեդրության մեր քաղաքի բնակչության 99.9%-ը շուրջօրյա ջրամատակարարումով ապահովված է։ Աշխատանքները ընթացքի մեջ են, ուրեմն երրորդ գոտում աչափնյակի մի մասը եւ առաջին գոտում մի հատվածը կրկժանի թաղամասին, ասում այդ հատվածում, որոնք ծրագրով նախատեսված են, որ 17 թվականին պիտի ավարտի։ Հուսանք, որ բոլոր պայմանների կնպաստեն այդ աշխատանքների իրականացմանը։ Լավ, պարոն Հայրապետյան, քանի որ թեմայի հետ կապված մենք բազմաթիվ հարցեր ունենք մեր հայրենակիցներից, կխնդրեմ նախ դրանց անդրադառնանք։ Խնդրեմ։ Տեսահարցերի ձևով, խնդրեմ։ Առավոտից մինչև երեկոյան ջուրը կա, круглосуточно ջուրը կա, էլի։ Ոչինչ, մեկ-մեկ, որ եղանակը լավ չլինում, պխտորվում է, բայց հետ էլի ոչ տանելի է, լիշտ բը ամեն օր ջուր լինի, ջուրով ապահոված է։ Ուզում եմ իմանալ ջրի սակագնի փոփոխություններ կլինեն, թե չեն լինի։ Հարցս կուղղեմ ջրմուխ գոյուղի ընկերությանը, արդյոք նրանց լաբորատորիան համապատասխանում է միջազգային ստանդարտների չափանիշներին և ինչքան է մեր ջրի որակը ապահովում։ Աղբրի ջուրն է մաքուր, թե լենց մտանդ ջուրով։ Լսեցինք մեր հայրենակիցների հարցադրումներ, նաև մայրտիկին շնորհակալություն է հայտնում գոհե ջրամատակարարումից, նախ լաբորատորիայի հնարավորությունների մասին։ Արդյոք ունեք այն բոլոր հնարավորությունները, որպեսզի որակյալ ջուր մատակարարվի բնակչության։ 2012-13 թվականներին մեր լաբորատորիան, ընկերության մասին է խոսքը, վերա զինվել է, ժամանակակից արդիականացվել է, այսպես Եվրո 5-ը կոչում է ստանդարտը, եւ մեր բոլոր անալիզները իրականացնում են դրան համապատասխան։ Միանշանակ ես նույնիսկ այդ ձևի համաձայն կասեի, միջազգային կառույցները Ղարաբաղի տարբեր հատվածներում ջրային աշխատանքներ կատարելուց միայն ընդունում են մեր լաբորատորիայի կատարած անալիզների արդյունքները։ Միանշանակ տեխնիկապես հակերտվածությունը, ազնագազմի պատրաստվածությունը մենք գործուել ենք Հայաստանի Հանրապետություն ժամանակին, 12-13 թվականներին 2-3 անգամ մասնագետներին գործուել ենք, որոնք համապատասխան պատրաստություն են ստացել եւ այսօր լիարժեք տիրապետում են։ Ինչ վերաբերում է
ջրի ամտանգությունը ես մեծ պատասխանատվությամբ կարող եմ բոլորին հայտարարել։ Իսպար բնակչությանը վտանգ սպառնելու ռիսկը բացառվում է։ Եթե ինչ-որ մի նման բան լինի, ավելի շուտ ջուրը չենք մատակարարի, կհայտարարենք, որ կան որոշակի հարցեր, միջև բնակչության անվտանգությունը, միջև ջուրը չհամապատասխանի համապատասխան ստանդարտներին, այն չի մատակարարվում։ Իսկ ինչ գործոններ են սովորաբար սպառնում անվտանգությանը ջրի։ Ու հիմնականում ասենք, որ մեր ջուրը sense ասենք, ծանր մետաղներ, քիմիական եւ այլն նման բաղադրիչների ռիսկի գործոն չունենք, որովհետեւ այն մեկ մակերևույթային եւ ընդերքային ջրերը, որոնցից օգտվում են մեր համապատասխան կարգավորող ջրամբարները, այս տարածներում մետաղա, ձուլական, քիմիական արդյունաբերության, որոնք կարող են բերել աղտոտել մեր միջավայրը, նման գործարաններ, ֆաբրիկաներ չկան։ Մեր հիմնականում բակտերիոլոգիական խնդիրն է, որը կապված ջերմաշյանի, կապված բերվածների տարբեր բնույթից, կարող են լինել տարբեր աստիճան։ Եվ առաջ կամ գառնանային հորթառատ անձրևներն են, արդյոք դա, այսինքն, կարող են հանգստանալ, որ կարող է բնակարան հասնող ջուրը պղտոր լինի կամ չֆիլտրված։ Նախորդ տարիներից 13, 14, 15 թվականներից փորձից արդեն մեր բնակչությունը, ինձ թվում է, ոչ թե հեռուստացույցով հայտարելով, այլ յուրաքանչյուր իր տան արդեն զգացել է։ Մենք այսօր հնարավորություն ունենք եւ կատարում ենք ջրի նախապատրաստման այն աստիճանի, ինչպեսին պահանջում են համապատասխան ստանդարտները։ Մյուս կողմից նշեմ նաեւ, որ այդ լաբորատորիայի աշխատակները գտնվում են համապատասխան տեսչության, պետական հակահամաճարակային տեսչության եւ մեր ՍՍ-ի անմիջական հսկողության տակ, բացառում է որևիցե, ասենք, չգիտեմ, եղել են դեպքեր, բնակության կողմից ահազանգներ եղել են, վերջում պարզվել է, որ նախորդ տարիներից մնացած առանձին բաքերում այդ բնակիչները չեն անջատել, կամ որոնց ներքին ցանցը ուղղակի այդ բաքերի հետ եղել կապված, որտեղ ջուրը հնացել է, քանի որ անընդհատ ունի մշտական ջուր, այլ չեն փոխել բաքերի ջուրը, օգտագործել են հինը եւ ունեցել են արդեն որոշակի շեղումներ։ Քանի խոսում ենք բաքերից, առիթե հարցնում եմ, որոշում կար, որ բնակիչները պետք է շենքերից, բազմահարթ շենքերից հանեին այդ բաքերը, դա որքանով է ճիշտ ձեր կարծիքով եւ ինչ չափով է իրականացվել, որքանով են բնակիչները ընդառաջել այդ պահանջին։ Ու սկսենք նրանից, որ բաքերի տեղադրումը պայլապես այլընտրանքային ճանապարհ էր, որպեսզի յուրաքանչյուրը կարողանա այն ժամանակահատվածը, երբ ջուրը չեն մատակարարում, գոնե պաշար ունենար սանիտարահիգիենիկ տնտեսական կարիքները հոգալու համար։ Սա ինքնըստինքյան ժողովուրդը իրենք են տեղադրել, ոչ մի տեխնիկական նորմերի չէր համապատասխանում եւ ոչ ոք չէր էլ հարցնում, այլ ընդհակառակ այնքան, որ մնացածներին ինչ վնասի։ Միշտ էլ եղել են դեպքեր, նամանավան ձմռանը, երբ ցածր ջերմաշյաների պատճառով այդ բաքերը սառցակալումից տվել են պատրաստներ են տվել եւ ողողել են հիմնական վերևի հարկերը։ Նման ողողքները գրուսները քաղաքապետի կողմից քննարկվել է եւ ավական ունեցի ժամանակ ծրավերերը ներկայ են եղել, առաջարկելու որպեսի ջերմուղ գույուղին կատարի բոլոր բաքերի հանումը։ Իսկ մեր փորձը ցույց է տվել հետեւյալը. բնակիչների 80-90% այդ խողովակները, որոնք յուրաքանչյուրի բնակարանից օթանցիկ այդ անցքերով, օթափոխանակիչ անցքերով բարձրանում է տանիքի տակ, մեծամասնությունը գտնում է սալիկների տակ։ Եվ անհնար է գնաս մի մարդու տոն, սալիկները դու քանդես, ասես ես ջեր ջուրը անջատում եմ։ Ինքնարկումներից հետո եկել ենք այն եզրակացության, որ հանդիսանում է այդ մարդու սեփականությունը, յուրաքանչյուրի սեփականություն, եւ ճիշտ նաեւ, որ յուրաքանչյուրը, քանի որ սա զուտ ջրանջատում չի, անունն է ջրանջատում, իրականում այս աշխատանքի ծավալը պարունակում է, ասենք, սանհանգույցի կամ բաղնիկի որոշակի պատերի քանդում, ջրատարների քանդում, եւ առաջանում են ահագին տարաձայնություններ կապված սալիկապատված այս սալիկների, որակների եւ այլն եւ այլն։ Մի խոսքով գործընթացը կանգնեցվել է։ Ոչ։ Սեփանագերտի համայնքը համապատասխան որոշում է ընդունել, որ յուրաքանչյուր բնակիչ, նա ով ինքը տեղադրել ինքն էլ ջրանջատում կատարի, իրաբակ անջատի։
Բարձր։ Շտապը մյուս հարցերին եւս անդրադառնալ, մեր մյուս համակարգացին հարցնում էր, որ աղբյուրի ջուրն է ավելի մի խոսքով մեծ անվտանգ, քան մեզ բնակարաններ հասնող ջուրը։ Միանշանակ բնակարան հասնող ջուրը։ Ասում, քաղաքի 3 աղբյուրներ, Վարարական, Ծարավախտուր 3 կրան աղբյուր, այս աղբյուրների ջրերը մեր կողմից հետազոտվում, համապատասխան միջոցառումներ իրականացնում ենք։ Օրինակ մեծ ամասնությունը քաղաքի գիտի, որ Վարարական ջրերի մոտ մի տարի է աղբյուրները անջատված են։ Համապատասխան հակահամաճարակային դեշության եւ փակբաժնետ իրական ընկերության կողմից կատարային հետազոտություններ հրություն են ուղարկել, որ այն չի համապատասխանում։ Բազմակողմանի քաղաքապետարանի քաղշին նախարարության մասնագետների կողմից ուսումնասիրվել է մի քանի անգամ, որոնք եկել են վերջնական այն եզրակացության, որ հնարավոր է Վարարական աղբյուրակապի ջրերի վարակման պատճառը հանդիսանում հարակից տարածքում առանձնատների այն թաղամասը, որտեղ սեփական տներ կան, գոյուղի չկար։ Եվ կեղտաջրերը ուղղակի թափում են, ինչպես կարելի ասել, այն նույն տարածքը, որտեղից առաջանում էր այդ աղբյուրակապի ջրերը։ Ներծծվելով համապատասխան պայմաններով շատ մեծ վտանգ ներկայացնող բակտերիոլոգիական միջավայրը, հետևաբար միանշանակ եղավ այն հրահանգը ջերմուկ գույղուն, որ միանշանակ անջատեցիք։ Քաղաքապետի նախաձեռնությամբ իրականացվել են նախագծային աշխատանքներ, որից հետո կատարվել են գույղու ցանցերի գույղագծերի շինարարություն մոտ մի տարի առաջ, եւ մեր վերջին արդեն անալիզները, որ համադրում ենք մի տարվա անալիզների հետ, գրաֆիկը համարյան նվազել է, հասցվել է շատ մոտ է պատասխանող ստանդարտներին, հնարավոր է, որ մոտ ապագայում միջև ամսի վեր, ես ասում, հնարավոր է։ Խնդիրը նրանում էր, որ այս ջուրը ընդերքից դուրս էր գալիս արդեն վարակված։ Եվ ինչքան ասենք ջրագծերի այդ հավաքման ամբարի վարակազերծման աշխատանքները ինչ մակարդակով էլ, ինչ հաճախությամբ էլ տանում ենք, էֆեկտը մի քանի ժամ էր։ Հետագայում արդեն պարզելով, որ ջուրը ընդերքից է գալիս, համապատասխան աշխատանքները կատարել են, ինձ թվում է այն հողաշերտը, որը ներծծված էր այդ կեղտաջրերով, սրանք արդեն ժամանակի ընթացքում տեղումների, ձնհալների արդեն մաքրվում են և շատ մոտ ապագայում կմիացվեն։ Ինչ վերաբերում է ջրերի որակի համեմատությունը, կոնկրետ աղբյուրների ջրերի եւ աղբյուրներ ասել միանշանակ բոլոր աղբյուրները նույնը չեն։ Աղբյուրներից միայն որ կարելի է համեմատել ջերմուկ գույղու մատակարարող ջրի հետ, գրգժանի թաղամասում կոչվող քարե աղբյուր են ասում, այն քարե նոյ աղբյուրը, որ կա գրգժանի վերևի հատվածում, միայն այս աղբյուրն է, որ բնականից իր ջրերի տվյալները համապատասխանում են եւ շատ մոտ են։ Այսինքն պարբերաբար անալիզներ են վերցում աղբյուրներից, կատարում են հետազոտություններ։ Միանշանակ։ Հորունտակ կոչվող աղբյուրը, որը ժամանակին ես անտեղ ավտոյով գնում էի, հերթիկանում ջուր էի բերում։ Ընդհանրապես ոչ միտեղ չի տեղավորվում։ Բայց ընդունված է, մարդիկ արդեն տրամադրված են, միշտ գնում վերցնում են։ Սա է։ Աղբյուրներ ասելով բոլորը ասես մի տողի վրա գրենք եւ այդ բոլորը համեմատենք, շատ ճիշտ չի։ Միայն համեմատել ջերմուկ գույղու նախապատրաստած ջրի հետ, նորից եմ գրկնում, գրգժանի քարե աղբյուր, մնացածը զիջում են։ Տարակարծություններ կա նաև թթու ջուր կոչված աղբյուրի շուրջ, որ թթու ջուր Ստեփանակերտ քաղաքին պատկանող ներքևի հատվածում, կոնկրետ հասցեն այս բանը չեմ կարող ասել, այդ աղբյուրի ջրի որակի մասին ինչ կարող եք ասել։ Այդ աղբյուրը քաղաքի բնակչության որպես աղբյուր, որևէ համենայն դեպս մարդիկ օգտվում են, գնում են։ Դուք այլ բան եք ասում։ Մեր քաղաքի շրջապատող տարածքում կան բազմատեսակ, բազմաթիվ աղբյուրներ։ Կան բազմաթիվ տեղեր, որտեղից ջուր են դուրս գալիս եւ մարդիկ, չգիտեմ, մեկը օգտվում է, մյուսը չի օգտվում, մեկին դուր է գալիս, մյուսին դուր չի գալիս։ Կոնկրետ այդ աղբյուրի տվյալների մասին ոչինչ չեմ, եթե հետաքրում է, խնդիր չէ, կարանք ուղարկենք, համապատասխան անալիզներն անեն։ Լավ, եւ պարոն Հարապետյան, ավելի համառոտ կխնդրեի սակագնների վերաբերյալ քաղաքականության անդրադառնանք, գների թանկացում կամ գուցե հակառակը նախատեսվում է։ Ընդհանրապես որպես, ասենք, տեղեկություն նախասեմ, որ մեկ նախապատրաստած ջրի մատակարարող ջրի 1 մետր խորանարդի ինքնարժեքը
182-ից 186 դրամ է։ Այն ինչ նստում է նախապատրաստման։ Նու 2-ից 6-ը կապած եղանակային բնակլիմայական պայմանների գործոններից, երաշտից եւ այլն։ Ձմեռվա սառնամանիքների ժամանակ ընդերքային հորերից օգտագործող պոմպեր եւ այլն։ Հիմնականում եթե ընդունենք, ասենք մինիմալ 182 դրամ եւ համեմատենք այն արժեքի հետ, որ հիմա վճարում ենք, մենք որպես հիմա մենք ունենք երկու գին, մեկը կենցաղային զուտ բնակելի եւ մյուսը իրավաբանական անձանց համար։ Խնդիրը նրանումն է, որ պարզապես մեր իշխանությունները այս հարցում ցույց են տալիս եւ այսօր էլ այդ քաղաքականությունը կա, շատ երևի կասեի մարդամոտ կամ չգիտեմ ինչպես նկարագրեմ քաղաքականություն, էլեկտրական հոսանքի, մեր ծախսած էլեկտրական հոսանքի ծախսի այս դրամական փոխհատուցման միջոցով այս տարբերությունը փակվում է։ Մի շատ բարձր հասարակ օրինակ, մեր մի շիշ ջուրը մենք գնում ենք 150-160 դրամ ենք տալիս կես լիտր ջրին։ Հետո ասում ենք, որ այս ջրի որակը շատ ահագին տարբեր, այդպես չէ։ Ես չգիտեմ, հիմա մեր նկողներում մեր ջրից արտադրում են տարբեր ցիկետկաներ գցնելով, պիտակներ վրեն գցնելով, տարբեր ֆիրմաների անվան տակ, բայց ժամանակին այդպես կար։ Չգիտեմ, ուսի հարկային հայտնաբերել եւ դա վերացրել է։ Ես ասեմ, որ մեր սակագնային քաղաքականությունը հիմնականում այս պահի դրությամբ թելադրված է իշխանությունների մարդամետ քաղաքականությամբ։ Բարձր։ Եվ եւս մեկ տեսահարց ունենք կոնկրետ հարցերով։ Ինձ մի հարց մնաց, կապված տատիկը հարցնում էր գոնե ջուրը լինի եւ այս արդեն Նա գոհ էր փաստորեն ջրամատակարարումից։ Ես հասկացա, ես շնորհակալ եմ, մենակ տատիկը չի գոհ, մեր բոլորս են գոհ։ Իհարկե, նրանք ովքեր տեսել են այն ծանր օրերը, որ աղբյուրների մոտ շուրջօրյա հերթ էին կարում տարբեր ջրամաններով, այսօր Բաքերն է չեն ուզում միացնել, որովհետև գարիկ չկա։ Իհարկե, կյանքը շարունակվում է եւ ես հակված եմ մտածել, որ այսօրվա սերունդը, վաղվա սերունդը պիտի մի քանի անգամ ավելի լավ ապրի, քան թե նախորդը։ Սա միանշանակ։ Սենց մի արտահայտություն կա, որ անձրևները գալիս են ջուրը պղտորում։ Ես քի խնդրեի տատիկին, որտեղ կամ որոր պղտոր ջուրա տեսնում, կամ զանգի անվճար 2301-ը, մեր դիսպետչերական, կամ կոնկրետ իմ համար 23-22-21։ Մեծ շնորհակալություն եմ հայտնում տատիկին եւ ինքը օգնած կլինի, որ ինչ որ միտեղ այս բաստողումը վերացնենք։ Ես չգիտեմ, իրոք եղել է թե չէ։ Շատ լավ։ Մեր մյուս համակարգացում նույնպես լսենք, հետո վերադառնանք, խնդրեմ։ Իհարկե։ Ուրեմն ես ունեմ երկու հարց կապված ջրահեռացման խնդիրների հետ։ Առաջինը երկրորդ դպրոցի կենտրոնական բակի կենտրոնական մուտքի մոտ ջրահեռացման խնդիրն է, որը տարիներ շարունակ հարցը բարձրացվել է եւ հարցի լուծում չի տվում, որը ստեղծում է հակասանիտարական վիճակ եւ մեծ հարց է եւ դպրոցի աշակերտների թե ուսուցչական կոլեկտիվի նման հատվածով շարժվելը։ Եվ երկրորդ հարցը Ադմիրալ Իսակով փողոցի համար երկու շենքի 8-րդ մուտքի, ուրեմն նորից էլի ջրահեռացման խնդիրը լուծված չի։ Այսինքն այնտեղ գոյուղաջրերը հավաքվում են նկուղային հարկում եւ նորից ստեղծում է հակասանիտարական իրավիճակ։ Կցանկանայինք, որ այդ խնդրին մեծ ուշադրություն դարձվի։ Պարոն Հարապետյան, Իսակով 2 շենք 8-րդ մուտք, ձեզ հուշում է IT նախնդիրը, ծանոթ եք դրան։ Օրվա ընթացքում մեր դիսպետչերական ծառայությունը, ասենք միջև 15 զանգ վթարների մասին ստանում ենք, որի համար մենք շնորհակալ ենք։ Վթարների վերացման հիմնական առաջին պատճառը ժամանակին հայտնելն է, ինչքան շուտ, այնքան շուտ վերացնում ենք։ Ես այս բայի դրությամբ չգիտեմ, դա ի՞նչ խնդիր կա, բայց ոչ թե վթար է, քաղաքացին ահազանգում է, որ ջրահեռացման խնդիրը չի կարգավորված։ Ասեմ, ջրահեռացումը սա առանձին խնդիր է։ Ընդհանրապես քաղաքի ջրահեռացման խնդիրը արկա է։ Ջերմուխ գոյուղին շինարարական կազմակերպություն չէ։ Մենք ջրամատակարարման եւ գոյուղու սպասարկման, անձրևաջրերի սպասարկման աշխատանք ենք տանում։ Այսինքն, եթե համակարգը պատրաստ է եւ հաշվում են շահագործում, մենք այն շահագործում ենք։ Մենք կատարում ենք վերանորոգման աշխատանքներ։ Այսինքն փոքր մի հատված։ Օրինակ երկրորդ դպրոցի մասին խոս գնաց, մենք երկրորդ դպրոցում շատ աշխատանքներ ենք տարել, միշտ էլ գոհ են եղել։ Բայց այն, որոնք մեծ ներդրումներ են պահանջում, մենք նախ ի վիճակի չենք, երկրորդը մենք կոչված չենք դրա համար։ Այս խնդիրը լավ կլինի լուծեն համապաշխան նախարարների
շինարարական կազմակերպությունների կրթության նախարարների միջոցով ես չեմ կարող ասել։ Եթե ունեն, բայց չի սպասարկում, այլ խնդիր է։ Մյուս կողմից, երկրորդ դրոստն այսօր Փակ բաժնի տիրական ընկերություն է, եւ իր տարածքի խնդիրները ժողովի կողմ խնդիր չէ։ Խոսվում է մուտքի մասին, հուսանք որ սա ահազանգ է եւ դուք հետամուտ եք լինելու, ես ուզում եմ շտապեմ անցնել։ Կառուցելու խնդիրն է, այնտեղ առաջանում են լճակներ։ Կառուցելու խնդիրն է։ Այս կառուցելու խնդիրը պետք է բարձրացնեն հապաշխանաճաներում։ Եթե կառուցեն հազնեն շահագործման, ես խոստանում եմ, որ լրի կսպասարկենք, որ լավ աշխատին։ Հուսանք, այ խոսում ենք վթարների մասին, ինչպեսի հիմնական ինչ գիծ է անցնում այդ վթարների մեջ։ Քաղաքացիներն են, բաժանորդներն են հիմնական մեղավոր այդ գործում, թե ասենք մեղավոր թե անզուշ այս արտահայտությունները, չգիտեմ, ինչպես ասենք ձևավորենք, բայց գոյուղու վթարները հիմնականում պայմանավորված են կենցաղային աղբի գոյությամբ։ Հիմնականում կրում են շարունակական բնույթ, միջև կոնկրետ այդ մարդուն չես գտնում, ասում ես՝ մի արա։ Տարբեր տեսակի առարկաներ, որոնք հոսուն չեն, սկսած օրինակ կենցաղային խոհանոցային աղբը, ցելոֆանի տոպրակները, պատատաս եւ այլն, ու չեմ ուզում մանրանալ, այսա թե ոչ անել մեր հայրենակիցներին ավելի պարտաճանաչ լինել, ավելի քաղաքակից։ Մեր հայրենակիցները ոսկի ժողովուրդ են, յուրաքանչյուրին առանձին հոյակապ մարդիկ են, բայց երբ նրանք ապրում են միասին, նամանավանդ վերևի հարկերում, եւ իրենց շատ չի, մի քիչ հետաքրում, կամ ներևի հարևանը մի քիչ լավ չի նայել, առաջի հարկի հարևանը ինչ-որ հարցեր ունեն, մի փոքր բան են գցում եւ ունենում են խնդիրներ։ Իսկ մթարներին օպերատիվ է կարձագանքում, թե այն ամենը քաղաքացին պիտի սպասի։ Եթե այդ պահին բրիգադը գտնվում է կոնկրետ, ասենք ընկերությունում, դիսպետչերական հերթապահությունում, մաքսիմում 15-20 րոպե նայած ինչ հեռավորության վրա է։ Եթե այդ պահին բրիգադը գտնվում է մեկ այդտեղ աշխատում է, ապա այնտեղից է ժամանում, կապված է այն ժամանակի հետ, երբ այն գործը, այն վթարը, որը հիմա վերացման պրոցեսի մեջ է, երբ կավարտին ու սկսի։ Հիմնականում, ասենց կասեի մոտ միջին ժամանակով, եթե ասենք 20-25 րոպե կամ լինում է 10-15 րոպե, նայած ծանրաբեռվածությանը։ Եթե խոսում ենք, որ ջրամատակարարումը գրեթե գերազանց է այդ վիճակը, ապա գոյուղաջրերի հեռացման հարցում հաստատ հպարտանալու տեղ չունեք, որովհետև քաղաքի շատ թաղամասեր առայժմ ունեն գոյուղու հիմնախնդիր։ Երբ է լուծվելու դա։ Ես համամիտ եմ ձեզ հետ, բայց խնդրում եմ հարցը ուղղեք հասարակ։ Ես կրկնում եմ, մեր ընկերությունը ծառայությունը մատուցում է սպասարկման։ Մենք շինարարներ չենք, մենք չենք պլանավորում։ Իհարկե կան հագին նամակներ, քաղաքապետարանը ամեն տարի մի փոքր, ասենց ասեմ, համեմատած ընդհանուր այն միլիարդավոր ծախսերի հետ, որ պահանջում է քաղաքի ընդհանուր գոյուղու ծրագիրն իրականացնելու համար, յուրաքանչյուր տարի հատված առաջնահերթությունը հավաքում ենք, հանձնախմբերով գնում ենք, նայում ենք, մենք այս հարցերով ենք օժանդակում, բայց թե կոնկրետ երբ է քաղաքը լինելու ընդհանուր գոյուղու հարցը լուծված, ներողություն եմ խնդրում, բայց ես չունեմ նման։ Պարզ է, գոնե քաղաքից այդ աղբյուրների վերահսկողություն ձեզ է պատկանում։ Միանշանակ որպես օգտվող ժամանակ առ ժամանակ տեսնում եմ, որ ջուր չի գալիս այդ աղբյուրներից, պատճառները որոնք են։ Տարբեր են։ Օրինակ 14 եւ 15 թվականների ամռան երաշտների ժամանակ այդ աղբյուրների թողել են 3 հատ։ Պիտաչոկ կոչուղ տեղամասում երաշտական դպրոց։ Մնացածները անջատել են, որպեսզի ջուրը հերիքի մեր տները գնան։ Այսինքն ջրի քանակի երկարատև երաշտներն էր պատճառը, ջրի քանակը այնքան էր քչացել, ասեմ, որ քաղաքում գործունում է 51 աղբյուր, ցայտ աղբյուր եւ այլ եւ այլ, որից 8-ն է բնական տեղերի սնում, մնացածը մենք ենք մատակարարում։ Եթե հաշվում ենք, ստացվում է, որ յուրաքանչյուր գիշեր մոտ 200-ից 250 մետր խորնաջուր թափվում է։ Եվ ամառվա շոգին մենք այդքան չենք կարող շրայլեր, որովհետև դրա կարիքը շատ ունենք մեր տներում, մեր կենցաղը։ Ինչ վերաբերում է տեխնիկականներին, իհարկե նաև լինում են տեխնիկականներ։ Կան տեղեր, օրինակ աղբյուրները, կրանները դնում են քանաթագուղարում։ Չգիտեմ, ինչքան է հարիր այս մասին հայտարարել, բայց սա է մեր իրականությունը։ Կամ փոկում են այդ աղբյուրների այն վերևի մասը, որը սիրուն խարատային հաստոցի վրա մշակված, ինչ որ գեղագիտական ձևտված, ու կան այսպիսի բաներ։ Լավ, իմ ժամանակը ցավոք սպառվել է, պարոն Հայրապետյան, հուսանք մեր առաջիկա հանդիպումները ոչ թե հիմնախնդիրներ քննարկելու, այլ ձեռքբերումների մասին են լինելու։ Խնդրեմ։ Եթե թույլ տայք, ես շնորհակալություն եմ հայտնում։ Շնորհակալություն եմ հայտնում ձեր ծրագրին, եթերաժամի,
շնորհավորանքների անմիջական խոսքի համար։ Համոզված եմ, որ այս ևս կնպաստի բարեկի դարձնելու համար մեր քաղաքի բնակչության մատուցող ծառայությունը։ Շատ շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալություն։ Ջուրը մեր հարստությունն է, կնահատենք ու պահպանենք այն, մնացեք Արցախի հանրայինի հետ։